Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչի պալատը, որը ներկայումս վերածվել է թանգարանի, տալիս է Ուկրաինայում անցած տարիների կոռուպցիայի հստակ պատկերը։ Յանուկովիչի իշխանությունը 2014 թվականին տապալած ապստամբությունն ակնկալում էր երկրում նոր սերնդի, այսպես ասած, մաքուր քաղաքականության հաստատում։ Սակայն երկրի խորհրդարանի անդամների կուտակած հսկայական հարստությունը այսօր շատերին է ոչ միայն ապշեցրել, այլ նաև նետել հուսախապության գիրկը։ Ինչպես հակակոռուպցիոն կենտրոնի անդամներից Ալեքսանդրա Ուստինովան է ասում, Մայդանում հարյուրավոր մարդիկ զոհվեցին իշխանության նոր մարդկանց բերելու համար։ Սակայն հայտարարագրերին նայելով պարզվում է, որ սրանք նոր մարդիկ չեն։ Նրանք պաշտոններ են զբաղեցնում միայն հարստություն կուտակելու նպատակով։ Երկրի վարչապետ Վոլոդիմիր Գրոյսմանն ասել է, որ միայն իր տանն ունի 1,600,000 դոլարի համարժեք կանխիկ գումար։ Ուկրաինացիները գիտեին, որ իրենց օրենսդիրները մեծ հարստության տեր են և կարծում էին, որ ինչ-որ մի միջոց կամ համաձայնության եզրկը գտնվեր հարցը լուծելու համար, սակայն այժմ, ասում է Չեթեմ Հաուսի վերլուծաբաներից Օրիսիա Լուցևիչը, սրանից հետո այս պայմաններում այս պաշտոնյաներից շատերը կփնտրեն իրենց ունեցվածքը թաքցնելու ուղիներ։ Նման հարստություն կուտակելու պատճառներից մեկն այն է, որ իրավական համակարգը Ուկրաինայում չի գործում։ Եվ որ երկրում 50 դատավորներ ունեն միլիոնավոր դոլարների հարստություն, իսկ համակարգն ունի արմատներ, որոնք տարածվել են կառավարության շատ ճյուղերում։ Եվրոպական միությունն էր պնդել, որ Ուկրաինային ֆինանսական օժանդակություն տրամադրելու և առանց վիզայի Եվրոպական միության երկրներ ճամփորդելու իրավունք ստանալու համար այս երկրի պաշտոնատար անձինք ներկայացնեին իրենց եկամուտների և ունեցվածքի մասին փաստեր։ Ինչպես ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը ներկայացնող Յան Թոմաս Հիմստրան է ասում. Հավատացած եմ, որ միջազգային համայնքը, այդ թվում Եվրոպական միությունը, կկանգնեն Ուկրաինայի կողքին հաջորդ քայլերն իրականացնելու գործում, չէ՞ որ հայտարարագրերն այս ուղու վրա դեռևս առաջին քայլն էր։ Փորձագետների խոսքերով հաջորդ քայլերը շատ ավելի դժվար են լինելու։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։